Նինոցմինդայի շրջանում աճեցրած սև խաղողի տեսակն արդեն հասել է և ժամանակն է հավաքելու։ Մեր անցած թողարկումների ընթացքում տեսանկարահանել ենք Նինոցմինդայի բնակլիմայական պայմաններին ոչ բնորոշ խաղողի փոքրիկ տնկիները, որոնք աճեցրել էին Նինոցմինդայի բնակիչները և արդեն մի քանի տարի է ստանում են բերք։ Ճոճաշեն թաղամասի բնակիչ Խորեն Ասլանյանի տնամերձում վեր են խոյանում խաղողի ողկույզներ, որոնց վրա ճուտ-ճուտ կախված են սևաճ խաղողներ։ Նրա հետ ունեցանք հարցազրույց, ով խոսեց խաղողի օգտակար հատկությունների մասին, նշելով, որ խաղողի այս տեսակից պատրաստում է շատ համեղ կարմիր գինի։ Ուրեմն եկավ աշուն, արդեն լավ բերք հավաքելու ժամանակն է։ Նու ահագին խաղողը եղավ, բայց քշում մարոզի բանը պատճառով քիչ է։ Հիմա պետք է արդեն բանեն էր սաղերի գինի շինել, աշխատել, որ լավ գինի է ստացվի։ Եդիկ ոպշմ լավ պրապորցայով բանով լավ գենենք գինի։ Ու գինին օգտակար է մարդուն համար, շտը գլիկոզա է, բան է։ Գինին որ խամես կտակնասկը, խելքըտ կը բանը, ամեն բանը էն է, բայց ոտքը չեր թա շատ խամեսկը։ Քիչ բանով պորսով խամես թի։ Սխաղողը մե գոնը 50 կիլո ալի բդիոր, Բանը ահագին որ գինի էլի, էդի որ պրապորցիան ինչ խի, գինին կարար քաշելու համար ստեբելնիկներով էդ բանը շարդիկներ էլի, ծաղ բոչկայի մեջ կլեսնես, լավ ճեմրթենգը, մենակը 4 օր քանի օր, էդի բաչոկ կա գինին, բայց բժակ է, ու լեսնես կա էդի բալոնները ու պերչատկան ռեզենվի։ Տանեսկա որ էտի քարտն դու վերցնեցի բաժուժագուրա գազերը ուրեմն բրաժենիա է եթե քաշես բանկավար այդ բանը շարիկը ուրեմն արդեն պատրաստ է կասկսես ոչկաները հանել էտի բուտիլկա է բանը ուդաս հաղողը կեսլի բաթամի ուշ սորկա անուշ է որ մենք բանը լավ գինի ունենանք շեմ շաքար կուդաս որ դեզես համովալի փանալի ու շադալի քանի լիդեր ջուր գլասնես ակին ոբշեմ գինի հանենք մենք ես բամը ոբշե գինի անգենորսը խարա բանկ գենեմ դա դաբա արիկ տարեք եստիս որ ձեր դուրն է բուսնե գինի դուք է խամեք գիտնակ ինչ բանի գինին իմ հաղով բամմեր դուշի կա հիմի գենել ավելի շիշտ է տեսիք մենզնա Երևի համի գինի մենակը համի տարոց տարի ինչ կան մենա, այդ կան վապշե ինքը իրան կրեպ կսը բանը բերնիկը։ Մեր շրջանում խաղողի ամենաառաջին տնկիները բերել են Նինոցմինդայի բնակիչ Սաղաթել Հիղոյանը։ Միակ փոքրիկ ճյուղը տնկելով իրենց տան տարածքում այն տարեստարի շատացել է և դարձել խաղողի մեծ այգի։ Այժմ խաղողի ողկույզները խնամում է նրա որդին Սամվել Հիղոյանը։ Մեծ բավականություն է աշնանը հավաքել քաղցրահամ խաղողը և պատրաստել տնական համեղ գինի։ Սակայն մինչ գինին վայելելը հարկավոր է խնամել խաղողի ողկույզները, հերացնել ոչ պիտանի ճյուղերը, որպիսի աճը տա խաղողին։ Չորացած ճյուղերի հերացման աշխատանքին հետևեց մեր նկարահանող խումբը։ Այսինքն թարմացվի պիտի, հա՞։ Այսինքն տարել է, գալող կանտան ուրիշի։ Բաբշե տանգելու համար վեր ճյուղերը գտան են։ Հենց այդի։ Վեր սեզոնին։ Մարդ։ Քանի հանա չես ար։ Անցա տարի օրնա կամայրա։ Ինչե քաուսիկա ու երկար վիկցունո սարնա։ Ուիշ կպատրաստեք դե ողագի։ Գինի։ Մենակ գինի, ու դելու համար չեք օգտագործել, թե։ Ախան դու փորձի։ Այդ կան համով ախր չէ, հա, թե չէ։ Հարցը, հարցը։ Սիկ գիտես ինչ է բդի երնի։ Համի աշվ է հաղող այս տեղը, չէ։ Ահա։ Իրեն են մեկ, երկու սիրեք, այս տկ ադրավի դետ, սո, այն դեղ էլ հաղող չազա։ Խաղողագործության զբաղող նինոցմինդացիների համար հետաքրքիր զբաղմունք է խնամել խաղողի փոքրիկ այգիները, որոնք հետզհետե շատանում են։ Խորեն Ասլանյանը մտադիր է խաղողի ողկույզները շատացնել և տարածքում կառուցել բացօթյա հանգստի գոտի, որը կծառայի ամառային գեղեցիկ օրերին որպես սուրճ վայելելու հաճելի վայր։